վերադառնում ենք տաղավար եւ շարունակում մեր ուղիղ ընթացք, ու ինչպես խոստացել ենք, արդեն տաղավարում մեզ են սպասում, մեր ներկայացնելուն են սպասում մեր հյուրերը, նրանց ներկայության պատճառը նախ պարզապես կարոտել էին մեզ, ցանկանում էին տեսնել ուղակի, եւ երկրորդ պետք է խոսենք կրավմագայից, խոսենք ինքնապաշտպանությունից, որքանով այն այսօր արդիական ու անհրաժեշտ։ Մեր հաղորդումների ընթացքում բազմիցս դուք հնարավորություն եք ունեցել տեսանյութերի տեսքով տեսնելու, ծանոթանալու եւ ինքնապաշտպանական մի քանի հնարքների դիտապետելու համար ստենդարտներ, բայց եւ այս պահին ձեզ ներկայացնում ենք հենց այն մարդկանց, ովքեր արդեն փողկապերով նստած են այստեղ եւ ձեզ հետ խոսելու են ճիշտ ինքնապաշտպանության ու ինքնապաշտպանական հնարքների մասին։ Սիաս անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայի փոխտնօրեն, Կրավ Մագա Հայաստանի ֆեդերացիայի նախագահ, Կրավ Մագա միջազգային կարգի էքսպերտ, կիկբոքսինգի աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն Սարգիս Բազինյան, բարձր ծափահարություն ձեզ ու նաեւ բարև երկրի ավատարիմ եւ վաղեմի ընկեր։ Բարի լույս եւ բարև երկիր։ Բարի առավոտ։ Կրավ Մագայի Հայաստանի ֆեդերացիայի ինստրուկտոր Հրանտ Քոթանջյան, բարև ձեզ Հրանտ, բարի առավոտ, եւ իր գեղեցկությամբ բոլորին խափող ես ասի։ Պաստորին այդ աղավարում ես չեմ այս պահին միայնակ գեղեցկուհի։ Սպասիր, ես ներկայացնեմ իր գեղեցկությամբ բոլորին խափող, բայց եւ ինքնապաշտպանական բազում հնարքների տիրապետող Հերմինե Հաբիբ, ֆեդերացիայի մարզուհի։ Բարի առավոտ բոլորին, բարի գալուստ մեր տաղավար, արդեն փողկապով, արդեն հետաքրքիր պատրաստվածությամբ ու տրամադրությամբ։ Կրավ Մագա Հայաստանում ինչ տարածում ունի եւ որքանով են մարդիկ ճանաչում այս մարզաձևը։ Պատասխանեմ այդ հարցին, շնորհակալություն առաջին հերթին, բավուշ չենք տեսել ձեզ, սիրով հյուրընկալվել ենք ձեր տաղավարում։ Ասեմ, ինչ է իրենց ներկայացնում Կրավ Մագան։ Կրավ Մագան դա սպորտաձև չի, դա մարտարվեց չի ի զարմանս բոլորին, դա ինքնապաշտպանության եւ ձեռնամարտի համակարգ է, որը որ այսօր աշխարհում համարվում է առաջատար համակարգ եւ ձեռնամարտի եւ ինքնապաշտպանության համար։ Ինքը ունի տարբեր ուղություններ, նախատեսված իրավապահ մարմնի աշխատակիցների համար, բանակի համար, ավիացիոն անվտանգության համար եւ այլն եւ այլն, եւ կա նաեւ քաղաքացիական հատված, որը որ հիմնականում զուտ ինքնապաշտպանությունն է։ Երբ որ նոր ենք սկսում հանրապետությունում մոտ 4 տարի, 5 տարի առաջ, կարելի ասել միայն մասնագետները գիտեին ոլորտի, հա, անվտանգության ոլորտի, թե ինչա Կրավ Մագան։ Այսօր փարկասը օրորի մեր համախոհների եւ իրազեկված մարդկանց քանակը ավելանում է, կատարված աշխատանքների եւ մեր մարզվողների դրական արձագանքների շնորհիվ Կրավ Մագայով ինչի է արդիական զբաղվելը, որովհետև այսօր շատ հաճելի տենդենս է նկատվում, երբ երիտասարդները այցելում են, այսպես ասած, օտարամոլ բար, ասեմ, ջիմ, հա, ջիմեր, հետևում են իրենց առողջությանը, բայց միևնույն ժամանակ թերանում են անվտանգության տեսակետից, նաև հոգեբանական պատրաստվածության տեսակետից։ Ինչ ասել է թե հոգեբանական պատրաստվածություն, այսօր այդ բառը այնքան է ծեծվել, որ մի տեսակ նախ մտածում ես, նոր ես ուզում ասես այդ հոգեբանական բառը, բայց ասեմ, մենք ինչ ենք անում։ Մենք օրգանիզմը սարքում ենք ստրեսադիմացկուն, այսինքն ցանկացած էքստրեմալ իրավիճակում, եթե մարդը առնչվել է ինչ-որ մի վտանգի կամ վտանգի գործ ունի, նա կարա ձևափոխվի հոգեպես, կարա լինի տարբեր փոփոխություններ, օրինակ մարդիկ կան, որ խուճապահար են լինում, մարդիկ կան, որ առասարակ ընկնում են հոգեբանական արգելափակման մեջ, եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչից խուսափելու համար անհրաժեշտ է կոփել եւ մարմինը, հա, եւ ֆիզիկապես, եւ տեխնիկապես, եւ հոգեպես։ Ներողություն, մի հարց, Քիմ Քարդաշյանի կողքին լինելով կոփված եւ ստրեսակայուն մարմինը օգնում էր։ Այդ հարցին ինձ թվում է կպատասխանեի քանի վեստը, որտեղ Քիմ Քարդաշյանի կողքին չենք եղել, ուղղակի իր անվտանգության ապահովումն են կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում։ Ասեմ, Կրավ Մագան այդ աշխատանքի երևի թե 50% ապահովել է, մնացած արդեն մասնագիտական հմտություններն ու գիտելիքները եւ թիմային աշխատանքը։ Վերադառնալ մի քիչ Սարգիսի զույգին, Տանյա Վեստը երկու երեխայով արդեն ապացուցել է, բայց եւ ինչը պետք սովորեցնել մարզիկներին, ովքեր գալիս են, նաեւ ուզում եմ մի փոքր հրանտ այդ հարցին անդրադառնալ որպես ինստրուկտոր, ինչը պետք առաջին հերթին այցելուներին, հա, մարդկանց, ովքեր առաջին անգամ գալիս են, իմանալ իրենց օրգանիզմը ինչ սթրեսների է ծանոթանալու,
որին նաև հետագայում պետք է դիմակայի։ Մարդ հաճախողների օրգանիզմը ծանոթանալու է բազմապիսի ստրեսների, ամեն տիպին, որը որ կարող է հանդիպել իրական կյանքում։ Եմ նախ եւ առաջ նրանց սովորեցնում ենք պայքարել։ Անկախ նրանից, թե ինչ ֆիզիկական տվյալներ ունեն, տեխնիկական տվյալներ ունեն, ամենաառաջինը նրանք պետք է իմանան մինչև վերջ պայքարել կյանքի ցանկացած իրավիճակում։ Եվ ամենակարևորը իրավաչափ պայքարն է, որովհետև այսօր գոյություն ունեն տարբեր մարտարվեստներ, տարբեր մարզադահլիճներ, դոջոներ, այսպես ասած, որտեղ տղաներին եւ աղջիկներին մեծագույն մասով սովորեցնում են ոչ թե ինքնապաշտպանվել, այլ կռվել։ Իսկ կռիվը եւ ինքնապաշտպանությունը դրանք հակադարձ բևեռների վրա են գտնվում։ Ես ուզում եմ հարցս ուղղել Հերմինեին, ինչն է պատճառը, որ որոշեցիք սովորել ինքնապաշտպանական հնարքներին, արդեն եթե չեմ սխալվում, 7 ամիսը մասնակցում եք պարապմունքներին ու ինչ արդյունքներ կան։ Առիթ եղել է նաև դրսում որևէ միտեղ կիրառել հնարքներ։ Պարտասը դեռս առիթ չի եղել կիրառելու, բայց ինչու որոշեցի, որովհետև շատ կարևոր է, որ կյանքում միշտ պատրաստ լինես ցանկացած իրավիճակի ու պարապելով կրավմակա դու ունենում ես առաջի հերթին հոգեբանական ինքնավստահություն, դուրս գալու, քայլելու, տեղ գնալու ու ուղղակի կյանքը ապրելու։ Բացի դրանից կրավմական չի պահանջում ինչ որ ֆիզիկական հատուկ կերպնական ուժեր, ինչ որ պարապելու համար կամ սովորելու համար։ Այսինքն ցանկացած աղջիկ, նուրբ կազմվածքով կամ թեկուզ գեղեցիկ կարելի հնարքները սովորելով կարողանում է փողոցում կամ որևէ միտեղ բարերում, մեքենայում, ամենտեղ ինքդ ու կարող ես պաշտպանվես։ Մեր հաղորդումների ընթացքում են նաև ծանոթացել ենք աշխատանքներին, ինքնապաշտպանություն տարբեր վայրերում տարբեր պահանջներ ունի, կախված միջավայրից։ Դու խոսիր, որովհետև հիմա քո բարձրախոսը ես հանելու եմ, ոչ թե գնաս փորձես ինքնապաշտպանվել։ Ես ինքնապաշտպանվելու կարիք չունեմ, կոտրվածքներով այստեղից գնամ, չէ։ Ամեն միջավայր ունի իր պահանջը, այսինքն կախված է նաև միջավայրից, թե դու ինչ հնարքների կդիմես։ Մեր երկրում ամենավտանգավոր միջավայրերից մեկը որն է համարվում ինքնապաշտպանության համար, որ հնարավոր է կարիք առաջանա ինքնապաշտպանական։ Միանշանակ ճիշտ նկատեցիք, որ տարբեր իրավիճակներում անհրաժեշտ է կիրառել կոնկրետ այդ իրավիճակին համապատասխան հնարքներ։ Ռիսկավտանգ կարող են լինել այսօր սովորական զբոսանքը մեքենայով։ Բազմաթիվ դեպքերի ենք առնչվել, նաև հեռուստատեսությամբ են հաճախակի ցույց տալիս իրավիճակներ, երբ ուղղակի ձայնային ազդանշանի կամ կտրուկ ինչ-որ շրջադարձերի համար մարդիկ դուրս են եկել ու սկսել են իրար ֆիզիկական բռնություն գործադրել։ Հաճախակի հանդիպող էքստրեմալ իրավիճակներ են հասարակական վայրերը, ժամանցի, հիմնականում գիշերային, եւ որտեղ կա ալկոհոլ, որտեղ կա գինովցած անձ, այդտեղ արդեն կարող է լինել վտանգ։ Մեր կրավմագան իրենից ինչ է ներկայացնում, մենք հիմնականում չենք սովորում էքստրեմալ իրավիճակները հաղթահարել, մենք նաև սովորում ենք այդ էքստրեմալ իրավիճակներից խուսափել։ Եթե նույն անվտանգության աշխատակցի գործը, եթե մենք համատենք տիկնապահության հետ, հա, տիկնապահի գործը կամ անվտանգության աշխատակցի գործը ոչ թե այդ էքստրեմալ իրավիճակներում մարդ ծեծելն է կամ հաղթող դուրս գալն է, այլ իրականում այդ ամեն ինչից խուսափելն է։ Այսինքն, եթե մենք իմանանք որոշակի կանոններ, ինչպես կարելի է էքստրեմալ իրավիճակների մեջ չմտնել, մենք առասարակ մեր հնարքները գործադրելու, կիրառելու ոչ մի պարտադրություն չենք ունենա։ Ես առաջարկում եմ այս պահին նաև ծանոթանանք տեսանյութի տեսքով, այսպես մոտավորապես 1 րոպե անց տեսանյութը, ինչպես են անցնում մարզումները, հա, տեսանյութը ներկայացնում է մարզումները։ Կոնկրետ այս տեսանյութը ներկայացնում է մեր մարզումից ընդամենը 1 տարբերակ, որովհետև մեր մարզումները մեկը մյուսին շատ քիչ են նման լինում, դա հենց ստրեսադիմացկունությունն է։ Հիմա կդիտենք նաև տեսանյութ, ու կխնդրեմ Սարգիս ընթացքում նաև մեկնաբանեք։ Ընթացքում կարծում եմ չի կարող մեկնաբանել։ Ես ինչ պատրաստ եմ։ Չգիտեմ, պատրաստ եմ։ Շատ դինամիկ է լինելու, չենք ասում։ Ես տրամադրված եմ։ Դիտենք, հետո կխոսենք նաև մարզումների մասին, որովհետև երաշտությամբ մարզումներ են, թող լսենք մի քանի վարկյան։ Համեցեք։ We'll be right back.
առոտ բովանդակալից գրավեց ու ես էլ եմ ուզում արդեն անկեղծ եմ ասում նախ ցանկանալը պետք է մի կարևոր հանգամանք հասկանալ նախ տեսական առումով հասկանանք հետո նաև ուզում եմ ձեր փորձից պատմեք այդ հաղթահարման փուլը մարզումների գնալու համար սովորաբար ուժային որոշակի մարզաձևերին մասնակցելու համար առաջին հերթին հոգեբանական խնդիրն է ամենակարևորը հաղթահարել վախը ցավի նկատմամբ Ինչպես ենք դա փորձում կատարել, որովհետև շատ երիտասարդներ, ովքեր տարբեր տրավմաներից, հոգեբանական տարբեր խնդիրներից ելնելով, վախ ունեն ընդգծված վախ ցավի նկատմամբ, թեկուզ եւ դիտակցում են, որ դա վտանգավոր չէ կյանքին կամ չգիտեմ։ Ինչպես կարելի է օգնել, որ մարդիկ հաղթահարեն նախ եւ առաջ այդ վախը։ Հարցը շատ մասնագիտական է եւ նաեւ կարծում եմ սեփական փորձից Մենք ձեզ սիրով հրավիրում ենք մեր մարզումներին, Մրվիճան։ Եվ միասին կհաղթահարենք ցանկացած տեսակի վախեր։ Լավ, հիմա հումորը դնենք մի կողմ եւ ավելի կոնկրետանանք։ Հումոր չէ։ Դա հումոր չէ։ Սա մասնագիտական մի քիչ է հումոր։ Ասեմ, գոյություն ունեն հոգեբանական տարատեսակ բարություններ, ինչպես կարելի է հաղթահարել տարբեր տեսակի ֆոբիաներ։ Վախը ֆոբիայի նաեւ առանձին ձևը որի լուծման համար կան եւ սպորտային եւ հոգեբանական որոշակի վարժություններ։ Մեր երիտասարդների մոտ 60-70%-ը ունի նմանատիպ ֆոբիա։ Ու պարապմունքները քայլ-քայլ մարդկանց հնարավորություն են տալիս առաջին հերթին հասկանալու իրենց օրգանիզմի հնարավորությունները, նաեւ հասկանալու, որ ցավը ընդամենը դա մարդու բնազդային ազդակ է որոշակի վնասվածքներ նկատելու համար ոչինչ ավելին ինչի համար ենք մենք զգում ցավ եթե մենք ցավ չզգայինք շատ հնարավոր է քայլելուց օրինակի համար ձեռքը կպներ միտեղ մենք առնահոսենք ճանապարհի կեսին տեղ չհասնենք երբ որ ինչ որ վնասվածք է լինում օրգանիզմի տարբեր հատվածների վրա օրգանիզմը ազդակով հաղորդում է ուղեղին որ եղբայր դու ունես վնասվածք ուշադիր եղիր ընդամենը դա եթե մարդ հասկանում է որ ցավը դա ուղակի ազդակ է ինքը արդեն փորձում է կամաց-կամաց ուրիշ ձև վերաբերվել այդ ազդակին բացի այդ մեր ինստրուկտորներից մեկը ասում էր որ ցավը ոչինչ է քան թուլություն որը թողնում է քո մարմինը ինքն սովորեք եւ չափավոր մարզման ընթացքում հա չափավոր փորձեք ձեզ ցավեցնել դա կլինի եւ լարանի բացման ժամանակ հա օրինակ եմ շպագատ հայերեն որ մենք խոսակցական ասում ենք դա կլինի կոփման ժամանակ ռուսերեն ասված նաբիվկաների այսինքն առանց ցավի չկա արդյունք անգլերեն ասված no pain no gain Հերմինե ինչքան ժամանակ հետո հասկացաք որ ցավը ընդամենը դա ազդակ է մեկ ամիս հետո Մեկ ամիս հետո արդեն հասկացա պարապմունքների ձևը, թե ինչ ա կատարվում, ես արդեն ֆիզիկապես սովորեցի այդ ամեն ինչին ու արդեն ընկալեցի ինչ ա կատարվում, ինչ պետք է լինի, դա տևեց մի ամիս համար։ Լավ, որպես եկական սերի ներկայացուցիչ, ով փորձում է գիրառել հնարքներ ծանոթանալ նաև հնարքների շատերին ու աստված մի արաստե, բայց կյանքում գուցե եւ մի օր կիրառելի լինեն։ Ինչ խորհուրդ կտաք աղջիկներին, արժե մարզվել թե ոչ։ Անպայման բոլորիս անհրաժեշտ է ու մինչեւ մենք չենք գնում, այնտեղ չենք հասկանում, թե մենք ինչ ենք բաց թողնում ու ինչքան սովորելու բան ունենք մենք, ու ինչքան դրա կարիք ունենք իրական կյանքում, նորից եմ ասում, բացի ֆիզիկականից մենք ստանում ենք հոգեկան ինքնավստահություն, որը շատ կարևոր է յուրաքանչյուր աղջիկի համար։ Հրան, նաև խոսենք կարևորության մասին, ինքնապաշտպանական կարևորության մասին բնականաբար գիտենք, բայց եւ ինչը պետք մարդկանց նոր սկսնակների համար, որպեսզի վստահ լինեն արդեն հաղթահարելուց հետո, որ որոշակի ժամանակ հետո կարողանալու են տիրապետել հնարքների։ Ինչ համոզմունք պետք է նրանց մեջ սերմանել ու նաև հնարքներից բացի ինչ պետք է անել, որպեսզի կարողանան տրամադրված շարունակել աշխատանքները։ Նախասեմ, որ բացի տեխնիկականից մենք զարգացնում ենք նաև հոգեբանական բոլոր առումներով մարդկանց, ինչը նրանց հնարավորություն է տալիս բոլոր իրավիճակներում փուճապի չմատնվել, ամենակարևորը, որը որ կարող է շատ խանգարել նրանց գործել, թեկուզ եւ նրանք տիրապետեն որոշակի հնարքների եւ տեխնիկաների։ Դրանից զատ մենք մեծ տեխնիկական բազա ենք տալիս եւ ֆիզիկական, որը որ իր հերթին նաեւ տալիս է մեծ վստահություն
իր մարդու ինքնավստահությունը բարձրացնում է։ Ինչի արդյունքում էլ մարդը կարող է իր այդ դժվար իրավիճակում գործել ճիշտ և առանց վնասների դուրս գալ այդ իրավիճակից։ Բայց հենց լինում են, չէ՞, դեպքեր, երբ այդ հենց խուճապը օգնում է։ Խուճապը ինչի՞ է։ Խուճապը օգնի, խուճապի մեջ ընկնելով կարող ես այնպիսի բաներ անել, որ նույնիսկ չես էլ կարող պատկերացնել և մտքովդ անգամ չեր անցնի։ Մի փոքր մենք տարբեր ենք հասկանում խուճապ բառի իմաստը։ Խուճապը ինքնին արդեն բացասական երևույթ է։ Խուճապի ժամանակ մարդը չի կարողանում իրեն դրսևորել, բանական կառավարել, այո։ Ես ձեզ կարող եմ օրինակի համար մեկ դեպք պատմեմ, հա, միջազգային փորձից, երբ կինը մտնում է վերելակ, հետևից մտնում է ավազակը։ Ну, դանակի միջամտությամբ, հա, գործադրման փորձում է ավազակային հարցակում կատարել և հափշտակել որոշակի արժեք ներկայացնող իր կնոջից։ Այդ ժամանակ կնոջ մոտ հոգեբանական փոփոխության հետևանքով նա սկսում է շատ բարձր ծիծաղել, շատ չափազանց բարձր, մոտ մի քանի րոպե, հա, մինչև, չգիտեմ, հասնում են վերև, հեկեկալով ծիծաղում է ու այդ հանցագործի մոտ ոնց որ այլայլված վիճակ է տեղի ունենում ու նա չի հասկանում իրականում ինչ է կատարվում և ինքն էլ խուճապահար փախտու գնում է, երբ որ դռները բացվում են։ Տարբերակներից մեկն է դա։ Տեսակ խուճապ է, ամեն դեպքում խուճապ է։ Դա բնազդեց, որ այդ պահին կան նաև դեպքեր, երբ որ նմանատիպ իրավիճակ է տեղ ունեցել և այդ ամենիջից անցագործը ագրեսիվացել է և եթե այն ժամանակ ուղակի պետք էր հափշտակեր որոշակի արժեք ներկայացնող իր և հեռանար, այդ ժամանակ նա դրսևորում է ագրեսիայի վարկագից։ Այսինքն բարի գալուստ իրականություն։ Իրականությունը ամեն մեկից մոտ տարբեր է։ Ի ներողություն եմ խնդրում, ի համալրումն հրանտի խոսքին ասեմ, թե ինչքան ժամանակահատվածում մարդը կարող է իր ուժերին վստահ լինել կամ հասկանալ, որ ինքը արդեն ունի գործիք, որտեղ կրամագանդա գործիք է, որը պետք է կիրառել անհրաժեշտ ինքնապաշտպանության ժամանակ և առհասարակ դա lifestyle է, այսինքն ինչպես լինել առողջ և պաշտպանված։ Կրամագան ստեղծվել է հենց այդ նպատակով, շատ կարճ ժամանակահատվածում, հատուկ մեթոդաբանության շնորհիվ մարդուն արագ բերել այսպես ասած մարտական վիճակի։ Միջինը մեզ մոտ 3 ամսվա ընթացքում մարդը հասնում է այն հաջողության, որը որ կարելի է սպորտային առումով, սպորտ, եթե մենք համատում ենք մարտարվեստի հետ, կարող է հասնել օրինակ 1 տարվա ընթացքում, այսինքն 3 անգամ ավելի արագ է զարգանում հատուկ մեթոդաբանության շնորհիվ։ Լավ, հիմա մենք մի քանի րոպե թանկ ընդմիջում ունենք, որից հետո կվերադառնանք ու եթե մեզ ցույց կտաք որոշակի հնարքներ, օրինակ ինչ կարելի է անել, երբ դասական գեղեցիկ մարդիկ նստած են և հանկարծ տեղի է ունենում օպերատորական հարցակում, ինչ կարելի է անել սովորական միջավայրում մի քանի թեթև հնարք։ Այդ ամենը ցույց կտանք գովազդից հետո, այս պահին մի քանի րոպե ընդմիջում սրելու հեռուստատեսողներ, որից հետո մարտական տրամադրությամբ մենք վերադառնում ենք։ Վերջապես եկավ այդ պահը, երբ ես երկու ուղիղ եթերում պետք է հրաժեշտ տամ իմ հեռուստադիտողներին ու բաց աչքերով խոսեմ իմ մահկանացում կնքելով։ Վերջին հաղորդումն է սա իմ ասլիցենսերի հեռուստադիտողներ։ Իմ բարձրախոսը միացված չէ՞, քո բարձրախոսը։ Քո բարձրախոսը երևի արդեն անջատել ենք, որովհետև դու հիմա պետք է կնքես քո մականացուն, իսկ իրականում, եթե մի փոքր ավելի լուրջ, պարզապես Վրույր Թադևոսյանի օգնությամբ և իհարկե Հերմինե Հապիպի օգնությամբ Սարգիս Բազենյանը ցույց կտա մի քանի պաշտպանական հնարքներ, որոնք կարող են պատահել անհրաժեշտ լինել օգ գիրառել յուրաքանչյուրի ցանկյանքի ցանկացած իրավիճակում։ Խնդրեմ Սարգիս, դու նաև ընթացքում կարող ես խոսել։ Նախ կարող ենք դիտարկել իրավիճակ, օրինակի համար, դու գտնվում ես ինչ-որ մի ժամանցի վայրում, կամ առասարակ ինչ-որ մի կնունքի, հարսանիքի եւ այլն, որտեղ գոյություն ունի ալկոհոլ, իհարկե, չէ՞։ Եվ տղան գինովցած է, հրավիրում է աղջկան բարի, բայց այդ բարի ընթացքում մի փոքր, շատ չէ, մի փոքր իրեն ավելորդություններ է տալիս։ Այստեղ աղջկա ընտրությունն է, իրականում գիտեմ, բարձրաձայնել այդ ամեն ինչի համար, մի քիչ ստրեսային իրավիճակ ստեղծել, ասենք, հարսանեկաների համար, հարամել, թե ոչ, թե գրագետ այդ ճիշտ ձևով ուղղակի տակտիկապես դուրս գալ այդ իրավիճակից, իր անվտանգությունը ապահովելով և ոչ ոքին
չվնասելով։ Դիտարկեն իրավիճակ եւ դուք պարում եք։ Պարում եք, պարեք։ Դուք կարող եք դանդաղ պարել, անպայման չի սենց շատ դերացի։ Անընդհատ փորձում եմ ներ մոտ պարել, չէ՞։ Անընդհատ փորձում ես Հերմինեին մոտ պարել, բայց դա իրեն բնավ հաճելի չի։ Ինչ է կարելի անել։ Բոլոր աղջիկներին ես պարագայում, երբ որ հարցում ես, ինչ կանես, ասում են ես կխփեմ ծնկով աճուկային հատվածին։ Բայց իրականում աճուկային հատվածին ամեն անգամ չի, որ կարելի է հարվածել մեկ, որտեվ դա քրեորեն կարող է բաժելի լինել։ Երկուս ամեն անգամ չի, որ դու կարող ես հենց թիրախային տիպել են հատվածին, հա, որտեղ որ պետք է, դրանով իսկ կարող ես ավելի բարկացնել տղամարդուն ու չունենալ երկրորդ հնարավորություն առասարակ ինքնապաշտպանվելու։ Եվ այլն կարող եմ թվարկել անվերջ։ Այդ իսկ պատճառով Հերմինեն հիմա ցույց կտա, ինչպես կարող է դուրս գալ այս իրավիճակից։ Հերմինե ջան, փորձի դուրս գալ այս իրավիճակից։ Հերմինեն նուրբ արեց իրականում, հա։ Ինչ արեց։ Ապրի Հերմինե ջան, նստի։ Հիմա ես ցույց տամ Հերմինեն ուղակի ինչ արեց։ Երբ որ դուք պարում եք, ինքը չուզեցավ շատ ցավացնել, ես մի քիչ կցավացնեմ։ Գոյցու մի քիչ էր, շատ քիչ էր, բրուք։ Հա, Հերմինեն շատ նուրբ արեց։ Միտքը հետևյալն է, որ մարդու, կարող եք ասել, մարդու խոցելի հատվածները մարմնի։ Մարդու մարմինը ինքնին խոցելի է, բայց գոյություն ունի առավել խոցելի հատվածներ։ Դրանք բոլոր փոսընկած, հա։ Եվ ու 258 կետ բավականին ցավոտ է, ասենց ասեմ, եւ բոլոր դուրս ընկածա վառ արտահայտված հատվածներն են։ 1 2 3 4 5 եւ այլն, ուղղակի չեմ ուզում գրիմը մաքրեմ։ Չկա այսօր։ Այսօր չկա, շատ լավ։ Ինչ արեց աղջիկը, հա։ Ճիշտ է, մի քիչ ինձ թվում է մենք տոլերանտ կարող ենք մոտենալ այս հարցին, երբ երկու տղամարդ փորձում են բարել, բայց սա զուտ տեխնիկական արարում է։ Այո, այո։ Տղան անընդհատ փորձում է մոտենալ, չէ՞։ Ինչ կարելի անել այս իրավիճակում, որպեսզի բոլորը չնկատեն։ Տեսեք, ձերքը աղջիկը ամեն դեպքում վերևում է։ Մի փոքր մոտենում է այս ցավոտ տեղը, ներս ընկած հատվածին, եւ 4 մատով պարզապես ձերքը ուղղում է։ Այդ ընթացքում ինքը դուրս է գալիս հակառակ ուղությամբ եւ արագ հեռանում է։ Տղամարդը կարող է իրականում մի փոքր եթե գինովցած է, նաև ագրեսիվանալ, դրա համար մենք հակամարտությունը, կոնֆլիկտը բաժանում ենք 3 մասի։ Դա ոչ մարդն է, հա, ճակերտավոր, բուն մարդը եւ մարդից հետո, այսինքն մարզվողը պետք է 3 իրավիճակներում հասկանա ինքը ինչ է անելու։ Մարդից հետո, այսինքն եթե աղջիկը հեռացավ, բայց տղան հասցրեց հետևից։ Չէ, տեսեք, հասցնելու համար եթե տղան հասցնի, ուրեմն մենք սխալ գործիք ենք ընտրել ու սխալ հնարք ենք գործադրել։ Եթե մենք հնարքը ճիշտ ենք ընտրում, բավականին ժամանակ լինելու է հեռանալու համար։ Աղջիկը մոտենում է եւ նստում է իր սեղանի շուրջ, իր հարազատների, մտերիմների շուրջ, ու այս պարագայում արդեն հաշվենք, որ կոնֆլիկտն ավարտված է։ Որտեղ տղան չեմ կարծում, որ մոտենա։ Եթե մոտենա, արդեն ինքը ունի պաշտպաններ սեղանի շուրջ։ Եվ այլն, եւ այլն։ Դիտարկենք եւս մեկ իրավիճակ, երբ որ ամեն օր, հա, առօրյական խնդիր է, սա կարող է լինել։ Օրինակի համար, եղբայր, արի գնանք դուրս խոսենք իրար հետ, չէ՞, այնպես մի քիչ մենք պոլիտկորեկտ ենք արտահայտվում, բայց բնավ այդպես չի լինում իրական կյանքում։ Հա, գնանք դուրս, ինչ է կարելի անել այս իրավիճակում, կամ հարգելիս, դու գիտես ես ով եմ, եւ այլն, նմանատիպ իրավիճակներում ինչպես կարելի է ինքնապաշտպանվել։ Մեզ մոտ անընդհատ մենք հրավիրում ենք տարբեր սպորտային հաջողություն ունեցող, հա, մարտարվեստների մասնագետների, աշխարհի չեմպիոնների բռնցքամարտի, ծմշամարտի, ջուդոյի եւ այլն, ու մարտիկ իրենց ոնց որ փորձով են կիսվում մեր սաների հետ, ինչպես են հասել հաջողության, ինչը պետք հաջողության հասնելու, հա, ինչ ուղիներ ընտրել եւ այլն։ Եվ վերջում նաև մենք ենք որոշակի գիտելիքներ փոխանցում մեր հյուրերին, ու այս օրինակը ուզում եմ ասել։ Այն մարդը, ինչով որ զբաղվել է մանկուց, իր մոտ դարձել արդեն մկանային հիշողություն ու ապրելա ոչ։ Ասում ես օրինակ բռնցքամարտիկին, եղբայր, այ օրինակ, որ դրսում մեկը, ներողություն եմ խնդրում իհարկե, վերցնի քեզ, սկսի քաշքշել նմանատիպ ձևով։ Ինչ կանես, դե ասում ես օրինակ, այմար բռունցքով կհարվածեմ քթին։ Ամշամարտիկին ես ասում, ինչ կանես, դե ասում ա կգցեմ գետին տղային։ Բայց բոլորը մոռանում են, որ այսօր ցանկացած արարք, որը որ դիմացինի սահմանարական իրավունքները խախտում է, դա քրեորեն բաժելի է։ Այս պարագայում եթե ես, հա, բռնել ես, կարելի է։ Նեմ։ Հա։
ես հարված եմ կոդեմքին այս բռնվածքի համար, ես կարամ ենթարկվեմ քրեական պատասխանատվության արդեն իմ հասցրած հարվածի չափից։ Դա կարա լինի 117 հոդվածով քրեական օրենս գրքի, 113, 113, հոդվածներն են արդեն բոլոր կետերով ուսումնասիրված։ Մասնագիտությամբ նաև իրաբան ենք, մենք իրականում սովորեցնում ենք մեր մարզվողներին իրավաչափ ինքնապաշտպանություն, որը շատ կարևոր է, որովհետև կարելի է ինքնապաշտպանվել և դա չդիտարկվի որպես ինքնապաշտպանություն, և մարդը գնա և դրա համար պատժվի։ Այդպիսի պատճառով, օրինակ եմ արում, ձեռքով սկսենք։ Երբ որ բռնել է ձեր ձեռքից, այստեղ հարվածներ չկան, գոյություն ունի մարտարվեստի հնարքների գործադրում և ֆիզիկական ուժի գործադրում տերմիններ։ Մարտարվեստի հնարքները, երբ որ ես հարված եմ քեզ գցեմ, հա, նմանատիպ։ Իսկ ֆիզիկական ուժ կարելի է գործադրել օրինակի համար մարդուն բացատրելով, որ իր կատարած աշխատանքը այս պարագայում չէ։ Եվ մենք միասին կհեռանանք այս պարագայում։ Թուլացնեմ ուսը մի փոքր։ Այսինքն ես ինչ արեցի, ես իրականում ֆիզիկական ուժ գործադրեցի։ Մնացածը պարապմունքի ընթացքում, հա։ Ես չհարվածեցի մարդուն, չցավեցրեցի ընդհակառակը, ես իր հետ կխոսեի, կասեի, որ իր կատարած արարքը բնավ ինձ հաճելի չի և խնդրեի այլևս չկրկնել այդ ամեն ինչը։ Ու խոսքերն էլ է կարևոր, պետք է իմանաս որտեղ ինչ ասես, որտեղ ցավի արդյունքում մարդու մոտ կարող է լինել շոկային իրավիճակ և դրանով ավելի իսկ ոնց որ վնասենք մարդուն։ Ավելի պարզ այս ձեռքով ցույց տանք, որպեսզի տեսնեն ինչ ասի։ Առաջին հերթին ես բարձրացնում եմ իմ ձեռքը և արմունկս վերև։ Ինչի՞, որովհետև մարդը կարող է զուտ վախից, երբ որ դու փորձես իրեն բռնես, հարվածի քեզ։ Իսկ ես պարագայում ես մի փոքր պաշտպանում եմ իմ դեմքը։ Ես ինչ արեցի, ձեռքս եկավ, բռնեց, այսինքն ինքը ինձնից չի բռնել, ինձ բռնեք։ Ես ունեմ ահագին շարժվելու տարածություն, այսինքն ինքը երբ որ քո շորից է բռնել, ունես չի, որ դու պետք է շատ խառնվես, որտև դու ահագին շարժվելու հնարավորություն ես։ Մի խոսքով ձեռքս եկավ և մատենս մտան նրա ափի մեջտեղ։ Հնարավորը տղան շատ ուժեղ լինի և ասենք հնարկանողը աղջիկը։ Լսեք, ես երկրորդ ձեռքով եմ օգնում ու այստեղից fire line-ից, այդ վտանգի ուղուց դուրս եմ գալիս կողք ձեռքը թեքելով։ Սա կոչվում է դաստակի կոտրող ցավեցնող հնարք, որի արդյունքում, հա, մարդուն կարելի է գետնին իջեցնել։ Տեսեք, ես չպետք է թողեմ, որպեսզի ինքը թեքվի, բայց եթե թեքվի էլ, ես դրա համար հակահնարքել ունեմ։ Ես դրանից հետո գնացի մարդուն ցավային ուղեկցման, այսինքն բռնել եմ նրա արմունկից, ձեռքը իմ արմունկի մոտը և այստեղից թթից վերցնելով, ես մարդուն այդ էքստրեմալ իրավիճակից դուրս եմ հանում։ Վերջ վրույր քո հարցերը լուծված են։ Շնորհակալություն Սարգիս բարի։ Եվս մեկ առօրյական հնարցուցադրենք և երևի թե այսքանով բավարարվենք։ Բռնեք, խնդրեմ ձեռքիցս, ինչքան ուժ ունեք։ Չէ, ստորես բռնեք, հա, լավ պինդ։ Չթողեք։ Չէ։ Հիմա տեսեք, եթե ես փորձեմ քաշքշեմ, հա, ինքը ինձ չի թողելու, որովհետև ես մարտնչում եմ նրա 4 մատի դեմ։ Պինդ բռնի։ Պինդ, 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 լավ պինդ։ Չէ, պինդ էի բռնել իրականում, բայց տեսեք, օփ։ Այս հնարքով կարելի է ազատվել ցանկացած առնական տղամարդու բռնվածքից, ինչի՞, որովհետև ես չեմ փորձում ձեռքս քաշել ինձ։ Ես գնում եմ դեպի մեկ մատի ուղղությամբ, ոչ, կտրուկ չէ։ Ես աշխատացնում եմ իմ արմունկը, տեսեք, պինդ բռնի։ Հիմա դուք կտեսնեք, երբ ինքը սկսում թողել։ Օփ։ Եվ այսքանից հետո կարելի է մի հատ շեղել մարդուն և հեռանալ այնքան, ինչքան որ հարկավոր է ձեզ։ Շնորհակալություն հայտնենք, հա, Բլուիդին այս ամենիցի մասնակից լինելու և դիմանալու համար։ Ամեն ինչ նորմալ է, մերսի։ Ես էլ եմ նորմալ։ Ես իմ գլխի գալիքը գիտեի, դրա համար ես իմ բարձրախոսը չհանեցի, չկանեցի։ Սա զուտ առօրյական խնդիր է, որ բոլորս, հա, յուրաքանչյուրս կարող են կառնչվել ամեն աստծո օր նմանատիպ իրավիճակի, երբ որ մարդիկ փորձում են քեզ քաշքշել, երբ որ մարդիկ փորձում են քո աշվին ինքնահաստատվել, հարկավոր է իմանալ ինչ ասել, ինչ անել, որպեսի չլինել զոհ։ Հա, Կրավ Մագայի միջազգային լոզունգներից մեկն էլ հետևյալն է՝ մի եղիր զոհ։
իսկ առաջինը բարի գալուս իրականցին։ Շնորհակալություն Սարգիս, շնորհակալություն իսկապես այս հետաքրքիր թե զրույցի համար, թե հնարքներ կիրառելու փորձով կիսվելու համար։ Վստահ եմ հեռուստատիտողներից շատ-շատեր այսօր իրենց համար բացահայտեցին, թե ինչ է իրենից ներկայացնում Կրավ Մագան և մեծ սիրով պատրաստ են սովորելու տարբեր պաշտպանական հնարքներ։ Վրույշ, դու ինչու՞ շնորհակալություն չհայտնեցիք ինձ այս վիճակում դնելու համար, դու մոռացար այդ միկետ։ Շնորհակալություն եմ մեր կարեկից հեռուստադիտողներին, ովքեր հետևում էին այս ընթացքին, իրականում ինքնապաշտպան էլ պետք է պատրաստ լինել ցանկացած իրավիճակի սիրել հեռուստադիտողներ, որպեսզի ձեր կյանքում ձեզ սպառնած ցանկացած վտանգ ձեր կյանքին նաև վերջ չդնի, եթե այսպես ձևակերպենք։ Շնորհակալություն այս զրույցի համար, նաև շնորհակալություն մեր տաղավարում այս ամենը ցուցադրելու համար, շատ կարևոր է, շատ հետաքրքիր է ու շատ օգտակար է։ Վերջում եւս մեկ անգամ մեր հեռուստադիտողներին տեղեկացնենք ու ասենք. Սարգիս Բազինյաններ մեր հյուրը, ՍԻԱՍ անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայի փոխտնօրեն, Կրավ Մագա Հայաստանի ֆեդերացիայի նախագահ, Կրավ Մագայի միջազգային կարգի էքսպերտ, կիկբոքսինգի աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն։ Հրանտ Քոթանջյան, Կրավ Մագա Հայաստանի ֆեդերացիայի ինստրուկտոր եւ Հերմինե Հաբիբ Գեղեցկուհի ֆեդերացիայի մարզուհի։ Շնորհակալություն ձեզ։ Մեր հեռուստատեսողներին հիմա ասում ենք, որ հաղորդումը այսքանով ավարտվեց իր հեռուստատեսողներին։ Այո, այսօր մի փոքր ժամանակից ավելի, հատկացված ժամանակից ավելի երկար մնացինք եթերում երկրի ռիթմի իհարկե հաշվին, բայց ինչևէ կարծում եմ հետաքրքիր էր, օգտակար էր։ Հետաքրքիր եւ ցավոք։ Նայածում համար։ Այսօր մը համար այսքանը իր հեռուստատեսողներ, մենք ձեզ ասում ենք ցտեսություն։ Բայց բարև երկիր սիրելի հեռուստատեսողներ, հանդիպում ենք վաղը, հեռու չեք գնում, շարունակում եք մնալ Երկիր Մեդիայի հետ, վայելեք ձեր օրը։